Բարև ձեզ։ Եկեք լուծենք այս խնդիրը։ Ուրեմն, ստեղ մենք պետք է ստեղծել մի հատ ֆունկցիա, որի անունը magic է, որը ընդունում է մի հատ object, որը ունի այդ զույգեր, հա, բանալի, արժեք, բանալի, արժեք, բանալի, արժեք, եւ մենք պետք է վերադարձնել մի հատ նոր object, որոնք որ ոնց որ այդ զույգերը շուռ է տալիս, այսինքն արժեքը դառնում է բանալին, իսկ բանալին դառնում է արժեքը։ Այսինքն, օրինակ, եթե մենք կանչենք այսպես, հեսա, ահա, եթե sense կանչենք, մենք պետք է ուրեմն head ստանանք այ սա, հա, այսինքն հակառակը, Michael-ը պետք է դառնա բանալին, first name-ը դառնա արժեքը, հա, այսպես է շուրթ տանք։ Ինչպես դա կարելի է անել։ Նայեք, function magic, որը վերցնում է object, հիմա եթե հիշում ենք, գոյություն ուներ object.keys, որը կվերադարձնի բոլոր բալայները մի որևէ object-ի, չէ՞, այսինքն մենք կարող ենք անենք object.keys եւ տան իրան object, եւ սա ուրեմն կվերադարձնի keys, բանալիները։ Հիմա մենք այդ բանալիներով կարող ենք պատտվենք, ստեղծենք նախ եւ առաջ մի հատ նոր object, let new object, հա, ինչ-որ sense մի բան, հետո անել ուրեմն keys.forEach ամեն բանալի համար պատտվենք, եւ ստեղ ուրեմն տանք իրեն function, ստեղ տանք, ստեղ կմտնի ամեն բանալին, եւ ստեղ ինչ կանենք, ընդհանրապես new object-ին մենք կտանք, կասենք ուրեմն թող obj.key թող դառնա հիմա նոր բանալին, ոպ, իսկ բանալին թող լինի հենց արժեքը։ Okay, այսինքն obj.key-ն կվերադարձնի արժեքը, նայեք, const value։ Հիմա մենք ունենք key-ն ու value-ն, չէ՞։ Իսկ ստեղ որպես բանալի մենք վերգրում ենք բանալի, որպես բանալի մենք դնում ենք արժեքը, իսկ որպես արժեք դնում ենք բանալին։ Եվ հետո վերջում վերադարձնում ենք new obj. Եկեք սա alert անենք, որպեսզի տեսնենք, json.stringify, ստեղ ուրեմն undefined 2, run անենք, խնդրեմ, ուրեմն Michael, հետո first name, Jackson, last name, okay, այսինքն տեղերով փոխեցինք։ Հիմա, եկեք ուշադրություն դարձնենք ստեղ, object.keys տալիսան մեզ մի հատ զանգված, չէ, key-երի զանգված։ Մենք զանգվածից պետք է ինչ-որ զանգվածի վրա ինչ-որ մի processing անենք, ինչ-որ գործողություն անենք, բայց վերջում ստանանք մի հատ object։ Մի հատ էլ դա ասեմ, զանգվածից մենք փորձում ենք ստանալ object, շատից դեպի 1, շատից դեպի քիչ, մենք պետք է reduce անել։ Մենք կարող ենք այս ամենը գրենք այսպես, նայեք, այս ամեն ինչը հանենք եւ գրենք այսպես keys.reduce function, որը կվերցնի ագրեգատորը եւ հիմիկվա արժեքը, չէ՞, ասենքին հիմիկվա բանալին։ Ստեղ ուրեմն որպես նախնական արժեք եկեք պաստանք object, եւ ստեղ ուրեմն մենք կվերադարձնենք այդ նույն ագրեգատորը, այսինքն այս նույն object-ը կգա կմտնի ստեղ, ստեղ կվերադարձվի, հետո էլի կգա կմտնի ստեղ, ստեղ կվերադարձնի, բայց ստեղ մեջտեղը եկեք այդ object-ին, այդ ագրեգատորին ավելացնենք նոր բանալի արժեք կոմբինացիան, այսինքն ստեղ կանենք agger, ստեղ ուրեմն կլինի հավասար key, իսկ մեզ պետք է ուրեմն const value, ուրեմն որը կլինի obj.key, ահա, ստեղ դնում ենք value, ահա, այսքան բան։ Հիմա սա կարող ենք վերագրենք ինչ-որ result-ին, հետո վերադարձնենք result, բայց նայեք, եթե մենք փոփոխականը ընդամենը ստեղծում ենք, հետո ամիջապես ուղղակի օգտագործում եւ բրցնում ենք, մեզ այդ փոփոխականը պիտի պետք չի։ Մենք կարող ենք ամիջապես այսքանը վերադարձնենք առանց այդ փոփոխականի։ Ստեղ, եթե նկատել եք, մենք ստեղծում ենք մի հատ փոփոխական եւ ընդամենը օգտագործում ենք մի տեղ եւ այդ մի տեղը ամիջապես իր տակն է։ Բայց ինչի ենք ստեղծում փոփոխական, որպեսզի հետո ստեղծենք, որ սենց անենք, եթե միանգամից կարող ենք սենց անենք։ Այսինքն միանգամից կարող ենք սա վերցնենք եւ դնենք ստեղ եւ սա էլ հանենք։ Ավելին ասեմ, մենք ստեղ ստանում ենք key-երը, գցում ենք փոփոխականի մեջ եւ էլի ամիջապես այդ փոփոխականը օգտագործում եւ վերջ։ Բայց ինչ ենք ստեղծում իրեն։ Ինչի ոչ այսպես։ Միանգամից սա կպցնենք ստեղ եւ return անենք այս ամեն ինչը։
Okay, գեք աշխատացնենք։ Այդքան բան։ Ուրեմն փաստորեն նայեք, ճիշտ, ուրեմն գործիկ օգտագործելով, նայեք ինչքան մեր կոդը պարզացավ, փոքրացավ, եւ հիմա շատ հեշտ կարդացվում է։ Այսինքն ինչ է ստացվում, որ մենք վերադարձնում ենք հետեւյալը։ Վերցնում ենք բոլոր key-երը տրված օբյեկտի։ Եվ այդ key-երից մենք ստանում ենք մի հատ օբյեկտ, այսինքն reduce ենք անում, այսպես ասած, դեպի մի հատ օբյեկտ։ Իսկ այդ օբյեկտը ի՞նչ է։ Այդ օբյեկտը այս օբյեկտն է, որը գնում մտնում այս ագրեգատորի մեջ, եւ անընդհատ այդ նույն օբյեկտն է, որը մենք վերադարձնում ենք անընդհատ։ Key-ն դա ամեն key-ից key-ով մենք պատտվում ենք, չէ՞, ամեն բանալի համար մենք փոխանցում ենք այս ֆունկցիային, դա դա է, որը ուրեմն մենք վերագրում ենք որպես արժեք, իսկ որպես բանալի ստանում ենք իր այս տրված օբյեկտի արժեքը եւ փոխանցում ենք դա որպես բանալի։ Եվ ահա մենք ստանում ենք ոնց որ շուրթ տված օբյեկտ, նույնիսկ աշխատացնեմ։ Խնդրեմ, այսինքն հին բանալիները գալիս են մտնում են որպես արժեք, եւ արժեքները գալիս են մտնում են որպես բանալի։ Այդքան բան, հուսով եմ սա։ Բարձր, շուտով կհանդիպենք, առաջում։